Նա փնտրում է գտնում ու գնում հետքերով Arm Commandi ռևիզորը, փորձում է երկիծանքի միջոցով վերհանել հանրային սպասարկում իրականացնող ոլորտներ մարգախնդիրները և կոռուպցիան ռիսկերը։ Միտք սարքես, որ ինչ-որ բան ստուգենք, սկսենք ստուգել պետական մարմինները։ Հայկական ռևիզորի ուշադրության կենտրոնում պետական գնումների ոլորտում մարգա կոռուպցիոն ռիսկերն են։ Այստեղ մտնում ես բոլոր նախարարությունները, մարզպետարանները եւ այլն կան, որը ինչ գնումներ է անում ու ինչքանի։ Ես մտնում, նայում եմ, որտեղ մի քիչ չալաղաջոտ գումարներ են, ու նայում ես ինչի համար։ Arm Commandi նոր էջի ռևիզորի գաղափարի հիմքում ռուս գրող Նիկոլայ Գոգոլի ռևիզոր կատակերգությունն է։ Зачем, Антон Антонович? От чего это? Зачем нам ревизор? Зачем? Как уж видно судьба. Հայկական ռևիզորը ժամանում է ու անհարմար հարցեր տալիս վերհանելով բազմաթիվ խնդիրներ։ Այո, այո, 421 միլիոն դրամ։ 421 միլիոն դրամ։ Պատկա քյուրս կայելի ոտա։ Մոտ 5 միլիարդ դրամ գրողը տանի։ Գիտեք ինչ կան փող են տրամադրել էս ամեն ինչի համար։ Դա թիվ ասեք, ասեմ։ Մոտ 5 միլիարդ դրամ։ Ո՞նց է այդ։ Քաղաքացին ոչ թե մեղավորը, այլ քաղաքացին պահանջումը։ Քիչ պետքա քիչ զու պահանջի, որ չթանկանա։ Ռևիզորի խնդիրներից մեկն էլ կոռուպցիոն երևույթների վերհանումն է։ Կոռուպցիայի մասին ինչ դիրքորոշում ունենամ ձեր կարծիքով։ Շատ լավ դիրքորոշում ունեմ, ես ոնց 10 տարեկան սիրել եմ կոռուպցիան, միշտ իմ ամենասիրած բաներից մեկն է։ Դառը սուրճը ու կոռուպցիան, էլի ոնց։ Չէ, եթե լուրջ, իհարկե շատ վատ բան է կոռուպցիան ու մեկ-մեկ նույնիսկ հումորով երգիծական մոտեցումը շատ ավելի սուր կարող է լինել։ Հայ ռևիզորը իր խոսքերով երբեմն նաև կաշառք է տալիս։ Գիտեք, ոնց մեկ-մեկ ժպտում եմ ու փորձում եմ բարեհամբեր լինեմ։ Դա ինձ թվում է, եթե կաշառք արեմ, հատվել եմ։ Իմ ժպիտը 1000 կաշառք արժի։